Իրականացնենք իրար հետ, համաձայն եք, դե գնացիք, քայլելու, հնդացս Սիրելի ակարակցիներ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին։ Ժողովրդեսկոմ մարշուտը փոխվեց։ Սիրելի ակարակցիներ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովան և խոնարվում ենք բոլորիտ առաջ և ներողություն ենք խնդրում մեր թույլտված սխալների ու պաշտողումների համար, այդ թվում նաև որոշ տեղացի թափթփուկ պաշտոնյաների հանդուրժելու համար։ Բայց ամենակարևոր նորությունը, որ եկել ենք ձեզ ասելու, հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետությունում ապագակա, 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 բարև ձեզ, ժողովուրդ, բարև ձեզ, ժողովուրդ, բարև ձեզ, սա վերջին, սա իր հերթական այցն է, հաջորդ այցը լինելու ընտրություններից հետո և մենք գալու ենք որոշ թափթփուկ պաշտոնյաների տեղացի տեղական ինքնակառավարման մարմիններում աշխատող ՎԶ-ներից բռնելու։ Սիրելի ակարակցիներ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովան և խոնարհում ենք բոլորիտ առաջ և ներողություն ենք խնդրում մեր թույլտված սխալների և բաստողումների համար, այդ թվում որոշ թափթփուկ պաշտոնյաների մեղրիում և ագայակում հանդուրժելու համար և մենք շուտով գալու ենք նրանց հետևից, հունիսի 25-ին գնացեք ընտրական տեղամասել և արձանագրեք, որ Հայաստանում ապագակա, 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 Սիրելի ակարակցիներ, ողջունում ենք բոլորին,
Սիրելի ագարակցիներ, ողջունում ենք բոլորին։ Սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովդ եւ խոնարհվում ենք բոլորի տարած։ Եվ ներողություն ենք խնդրում մեր թույլ տված որոշխարների եւ բաստողների համար։ Երեխեք, Սիրելի ագարակցիներ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովդ եւ խոնարհվում ենք բոլորի տարած, եւ ներողություն ենք խնդրում մեր թույլ տված բոլոր սխալների եւ բաստողումների համար, այդ թվում որոշ տեղացի քաղաքապետ թափթփուկների հանդուրժելու համար, եւ ընտրություններից հետո մենք անպայման գնալու ենք նրանց հետևից։ Հունիսի 20-ին գնացեք ընտրական տեղավասեր եւ արձանագրեք, որ Հայաստանում ապագա կա։ Ապագա կա։ Ապագա կա։ Ապագա կա։ Ապագա կա։ Ողջունում եմ բոլորին։
հարավություն եմ խնդրում մեր թույլտված բոլոր սխալների և պաշտպանությունների համար, այդ թվում որոշ տեղացի թափթփող պաշտոնյաների և քաղաքապետերի հանդուրժելու համար, բայց ես ասում եմ, որ մենք հունիսի 20-ին, անպայման հունիսի 20-ից հետո, անպայման գալու ենք դրանց հետևից և այդ թափթփուկները պարկելու են ասֆալտների վրա։ Հունիսի 20-ին գնացեք ընտրական տեղամասեր և արձանագրեք, որ Հայաստանում ապագա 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 ծափերով ողջունենք պատուհաններից և պատշգամբներից մեզ հետևող մեր սիրելի ագարակցիներին։ Սիրելի ագարակցիներ, ողջունում ենք բոլորին։ Սիրելի ագարակցիներ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովդ և խոնարհվում ենք բոլորիդ առաջ և ներողություն ենք խնդրում մեր թույլ տված բոլոր սխալների և բաստողումների համար, այդ թվում տեղացի որոշ թափթփուկ պաշտոնյաների հանդուրժելու, որոշ քաղաքապետ թափթփուկների հանդուրժելու համար, բայց հունիսի 20-ից հետո մենք անպայման գալու ենք դրանց հետևից և այդ բոլոր քրեական թափթփուկները պարկելու են ասֆալտների վրա։ Եվ ուրեմն հունիսի 20-ին գնացեք ընտրական տեղամասեր և արձանագրեք, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, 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 ծափերով ողջուն ենք պատշգամբներին և պատուհաններին, մեզ հետևող մեր սիրելի հայրենակիցներին։ Եթե որոշ տեղացի թափթփող պաշտոնյաներ հասկանում են միայն ուժի լեզուն, ուրեմն Հայաստանի Հանրապետությունը նրանց հետ կխոսի ուժի լեզվով, և ես ձեզ խոստանում եմ, բոլոր այդ թափթփուկները պարկելու են ագարակի ասֆալտներին։ Սիրելի ագարակցիներ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովս և խոնարհվում ենք բոլորից առաջ և ներողություն ենք խնդրում մեր թույլ տված բոլոր սխալների և բաստողումների համար, այդ թվում որոշ թափթփուկ քաղաքապետերի հանդուրժելու համար, բայց ես ձեզ խոստանում եմ, անձամբ եմ խոստանում, որ այդ բոլոր թափթփուկները ձեր աչքի առաջ պարկելու են ագարակի ասֆալտների վրա հունիսի 20-ին։ Գնացեք հունիսի 20-ին, գնացեք ընտրական տեղամասեր և արձանագրեք, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ողջունում ենք ժողովրդյան բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովդ և խոնարհվում ենք բոլորիդ առաջ և ներողություն ենք խնդրում մեր թույլ տված բոլոր սխալների և բաստողումների համար, բայց ամենակարևորը, որ եկել ենք ձեզ ասելու հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, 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 ապագա կա
հաջողություն ենք խնդրում մեր թույլ տված բոլոր սխալների եւ բաստողումների համար, այդ թվում որոշ թափթփուկ քաղաքապետերի հանդուրժելու համար, բայց ես ձեզ խոստանում եմ, որ դրանք բոլոր այդ թափթփուկ քաղաքապետերը շուտով պարկելու են ագարակի ասֆալտին ձեր աչքի առաջ հունիսի 20-ին։ Գնացեք ընտրական տեղամասին, վերցրեք համար 3 քվեաթերթիկը ու արձանագրեք, որ Հայաստանի Հանրապետությունով ապագակա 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 ուշադիր ժողովուրդ ստեղծման կա բետոնի արկետ կա ուշադիր եկեք ծափերով ողջունենք Թատուաններից մեզ հետևով մեր սիրելի ագարակցիներին խոնարհվում ենք բոլորիդ առաջ սիրում ենք բոլորին հպարտանում ենք բոլորովան եւ ներողություն ենք խնդրում մեր թույլ տված բոլոր սխալների համար բայց ամենակարևոր ուղերձը որ այսօր ձեզ բերել ենք հետեւյալն է որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա ապագա կա ապագա կա ապագա կա ապագա կա եկեք ծափը արենք մեր սիրելի ագարակցիների մեր սիրելի ժողովրդի այսօր Հայաստանի բոլոր մարզերից եւ քաղաքներից եկել են ձեզ աջակցելու հարգանքի հավաստիքը ձեզ մատուցելու ձեր խիզախության եւ քաջության առաջ խոնարհվելու ձեր նկատմամբ մեր սերը արտահայտելու ձեզ դուխ տալու եւ ասելու որ այս ընտրություններով դուք անպայմանորեն հաղթելու եք որովհետեւ Եվ հունիսի 20-ին գնացեք ընտրական տեղամասեր եւ արձանագրեք, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա և պատուհաններից մեզ հետևում մեր սիրելի ագարակցիներին ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովան և խոնարհվում ենք բոլորիդ առաջ և ներողություն ենք խնդրում մեր թույլ տված բոլոր սխալների և բաստողումների համար բայց ամենակարևոր ուղերձը, որ այսօր ձեզ բերել ենք, հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, ապագա կա, ապագա կա, Եթե ճամփ եմ փակա, ոչինչ, մայթով բարձացեք, բան չկա։ Սիրելի ագարակցիներ, ողջունում ենք բոլորիդ։ Սիրում ենք բոլորիդ, հպարտանում ենք բոլորովան։ Եվ խոնարհվում ենք բոլորիդ։ Եվ ներողություն ենք խնդրում մեր թույլ տված բոլոր սխալների և բաստողումների համար։ Բայց ամենակարևորը, որ եկել ենք ձեզ ասելու, երեխեք ինձ մոտով, երեխեք ինձ մոտով։ Ողջունում ենք բոլորին, ժողովուրդ ջան, ծափերով ողջունենք պատշգամբներին, մեզ հետևող մեր սիրելի հայրենակիցներին։ Սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովան և խոնարհվում ենք բոլորին առաջ։ Բայց ամենակարևոր ուղերձը, որ
ձեզ հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետությունում ապագակա, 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 ծափերով ողջուն ենք պատշգամբներից մեզ հետևող և մայրերին, մեզ հետևող մեր սիրելի հայրենակիցներին. Այսօր սիրելի ագարակցիներ, մենք եկել ենք մեր հարգանքի տուրքը ձեզ մատուցելու, մեր գնահատանքը ձեզ մատուցելու, մեր հավատարմությունը ձեզ արտահայտելու և ընդգծելու, որ հունիսի 20-ի ընտրություններից հետո բոլոր են թափկցուկ պաշտոնյաները տեղական, ովքեր կփորձեն ժողովրդի կամքի վրա ապօրինի ազդեցություններ ունենալ, աչքի առաջ պարկելու են ագարակի ասֆալտների վրա, և ես դա խոստանում եմ, և ուրեմն, իսկ եթե ես խոստանում եմ դա, որ այսօր բերել ենք ձեզ հետևյալն է, որ երեխ ենք ուշադրի, Հայաստանի Հանրապետությունում ապագակա, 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 երեխ ենք ջան, եկ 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 մեզ հետ, եկ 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 նկարվենք, եկ եկ թայլեք մեզ հետ, ողջունում ենք բոլորին, ծափերով ողջուն ենք, ծափերով ողջուն ենք կատուաններից և պատշգամբներից և բակիչած մեր բոլոր սիրելի ագարակցիներին, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, ստեղով չէ, ստեղ գնանք են վերևով կմտնենք, առատ որն էր հիմնական փողոցը ես, բայց ստեղով էլ եկել, Եվ ուրեմն, ապագակա, ապագա, ապագակա, ապագա, ապագակա, ապագա, ապագակա, ապագա, ապագակա, ապագա, ապագակա, ապագա, ծափերով ողջուն ենք մեր սիրելի ագարակցիների, երեխեք, երիտասարդություն, միացեք մեր երկին, ողջունում ենք ձեզ, ողջունում ենք ձեզ, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովը և խոնարհվում ենք բոլորիդ առաջ, բայց ամենակարևոր ուղերձը, որ բերել ենք ձեզ այսօր, հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետությունում ապագակա, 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 ծափերով ողջուն ենք մեզ դիմավորելու իջած մեր սիրելի ագարակցիներին, մենք եկել ենք այսօր Հայաստանի տարբեր մարզերից ձեր նկատմամբ մեր հարգանքների հավաստիքը արտահայտելու, Վիգոս Վարչապետ, Վիգոս Վարչապետ, Վիգոս Վարչապետ, ողջունում ենք ձեզ, ողջունում ենք սիրելի ագարակցիներ, ողջունում ենք, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովը, և խոնարհվում ենք բոլորիդ առաջ, և ձեզ խոստանում ենք, որ են տեղական թափթփուկ պաշտոնյաները, ովքեր փորձում են ապօրինի ազդեցություն ունենալ ժողովրդի կամքի վրա, ես եմ ձեզ խոստանում, որ պարկելու են ագարակի ասֆալտներին, ես ասեք բոլոր ագարակցիներին և հասցրեք բոլոր տեղացի թափթփուկ պաշտոնյաներին, և ուրեմն, Հայաստանի Հանրապետությունով ապագակա, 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 ապագակա,
Стерит арат и шар. Вот так вот, вере, ванде, чели, чели, чели. Ненти, чели, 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 Это цах, я не люблю бацана. Это цах, это его анцели. Ух, это не сухой, ух, это не сухой, это сухой. Цах, гнацик, гнацик, ковыш. Сирили Адарахцине, вовчуну мэк болорит. Բայց ասում եմ հունիսի 20-ին գնացեք ընտրական տեղամասը եւ արձանագրեք որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա ապագա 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 Սիրելի Ադարակցիներ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովդ, և խոնարհվում ենք բոլորիդ առաջ, և ներողություն ենք խնդրում մեր ցույց տված բոլոր սխալների և բաստողումների համար, բայց ամենակարևոր ուղերձը, որ բերել ենք հետևյալն է, նախ առաջինը, այն պաշտոնյաները, այն թափթփուկ պաշտոնյաները, ովքեր փորձում են ժողովրդի կամքի վրա ապօրինի ազդեցություն թողնել, հունիսի 20-ից հետո պարկելու են ագարակի ասֆալտին, և ես դա ձեզ անձամբ եմ խոստանում, դուք տեսնելու եք այդ տեսարանները. Երկրորդը, ամենակարևոր ուղերձը, որ բերել եք ձեզ, հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, Եվ մենք ասում ենք, եթե Մեղրիու Մագարակով կան շրջանակներ, որ հասկանում են միայն ուժի լեզուն, ուրեմն մենք նրանց հետ կխոսենք ուժի լեզվով, և դուք դա տեսնելու եք, և այն
թափթփուկ պաշտոնյաները, ովքեր փորձում են ժողովրդի կամքի նկատմամբ ապօրինի ազդեցություն գործել, պարկելու են ագարակի ասֆալտին, և դուք այդ ամեն ինչը տեսնելու եք սեփական աչքերով։ Ես դա ձեզ խոստանում եմ։ Եվ ուրեմն Հայաստանում ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ողջունում եք բոլոր ագարակցիներին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովան, և խոնարհվում ենք բոլորիդ առաջ, և ներողություն ենք խնդրում մեր թույլ տված բոլոր սխալների և բարձողումների համար։ Ես ձեզ խոստանում ենք, որ եթե կամ մարդիկ, ովքեր հասկանում են միայն ուժի լեզուն, մենք նրանց հետ կխոսենք ուժի լեզվով, և ես ձեզ խոստանում եմ, որ հունիսի 20-ից հետո որոշ թափթփուկ պաշտոնյաներ պարկելու են ագարակի ասֆալտին, և դուք ձեր աչքերով այդ ամենը տեսնելու եք։ Եվ ուրեմն Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, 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 սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովան, և խոնարհվում ենք բոլորիդ առաջ, սիրելի ագարակցիներ, և ներողություն ենք խնդրում մեր թողած բոլոր սխալների և բարձողումների համար։ Սիրելի ագարակցիներ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովան, և խոնարհվում ենք բոլորիդ առջև, և ներողություն ենք խնդրում մեր թույլ տված բոլոր սխալների և բարձողումների համար, այդ թվում որոշ թափթփուկ պաշտոնյաների այս տարիներին հանդուրժելու համար։ Բայց ես ձեզ խոստանում եմ, որ այդ պաշտոնյաները պարկելու են ասֆալտին ագարակի, և դուք բոլորդ սեփական աչքերով տեսնելու եք այդ տեսարանները։ Բայց ամենակարևոր ուղերձը, որ բերել ենք ձեզ, հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, կապերով ողջունենք պատշգամբներից մեզ հետևող մեր սիրելի ագարակցիներին։ Սիրելի ագարակցիներ, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովան, և խոնարհվում ենք բոլորիդ առաջ, և ներողություն ենք խնդրում մեր թույլ տված բոլոր սխալների ու բարձողումների համար։ Բայց ամենակարևոր ուղերձը, որ ձեզ բերել ենք, հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ողջունում ենք ձեզ, սիրելի ագարակցիներ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովան, և խոնարհվում ենք բոլորիդ առաջ,
բայց ամենակարևոր ուղերձը, որ այսօր ձեզ բերել ենք հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ողջունում ենք բոլորին, ծափերով ողջունենք պատշգամբներին, մեզ հետևող մեր սիրելի ագարակցիներին։ Ողջունում ենք բոլորին, ծափերով մեր ագարակցիներին, ծափերով, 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 ծափերով։ Մենք եկել ենք ձեզ մեր հարգանքի հավաստիքը, մեր հավատարմությունը, մեր հարգանքը, մեր խոնարհումը արտահայտելու և ասելու, որ սիրում ենք ձեզ, հպարտանում ենք ձեզնով և խոնարհում ենք բոլորիդ առաջ և ներողություն ենք խնդրում մեր ցույց տված բոլոր սխալների և բաստողումների համար, այդ թվում որոշ թափթփուկ պաշտոնյաների հանդուրժելու մասով, և մենք ձեզ խոստանում ենք, որ այդ թափթփուկ պաշտոնյաները պարկելու են ագարակի ասֆալտին, և դուք բոլորը սեփական աչքերով տեսնելու եք դա, բայց ամենակարևոր ուղերձը, որ բերել ենք հետևյալն է, որ Հայաստանում ապագա կա, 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 սիրում ենք բոլորիդ, հպարտանում ենք բոլորիդ, բոլորովդ խոնարհվում ենք բոլորիդ առաջ։ Մենք եկել ենք ձեզ մեր հարգանքի հավաստիքը, մեր խոնարհումը, մեր հավատարմությունը արտահայտելու և խոստանալու ձեզ, որ են թափթփուկ պաշտոնյաները, ովքեր փորձում են ժողովրդի կամքի վրա ապօրինի ազդեցություն ունենալ, այս ասֆալտին պարկելու են, գնացեք ընտրական տեղամասեր և համար 3 քվեաթերթիկը վերցնելով արձանագրեք, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ուրեմն հունիսի 20-ին արձանագրվում է Հայաստանում ժողովրդական էլի ոչ բռնի, բայց ողբալի հեղափոխության հաղթանակը։ Ողջունում ենք բոլորին, մենք եկել ենք ձեզ մեր հարգանքների հավաստիքը, մեր խոնարհումը, մեր հավատարմությունը արտահայտելու և ասելու, որ սիրում ենք բոլորիդ, հպարտանում ենք բոլորովը և խոնարհվում ենք բոլորիդ առաջ և ներողություն ենք խնդրում մեր ցույց տված սխալների և բաստողումների համար, այդ թվում որոշ թափթփուկ պաշտոնյաների հանդուրժելու մասով, բայց նաև ձեզ խոստանում ենք, որ այդ պաշտոնյաները թափթփուկ պարկելու են ագարակի ասֆալտին և դուք բոլորդ սեփական աչքերով դա տեսնելու եք, բայց ամենակարևոր ուղերձը, որ այսօր ձեզ բերել ենք, հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, շնորհակալ ենք, սիրում ենք բոլորիդ, հպարտանում ենք բոլորովդ և խոնարհվում ենք բոլորիդ առաջ մեր հարգանքների հավաստիքը, մենք գնացինք, բայց անպայման կգանք և դուք համած կտեսնեք այս հրաշալի փողոցների ասֆալտների պարկան, ես դա ձեզ անձամբ խոստանում եմ։ Thank you.